Երկի Սևակ Ամրոյանի կինը Քրիստինան վերջին շրջանում բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Օրերս նա Instagram-ին իրաջում հարց ու պատասխաններ կազմակերպել, որի ժամանակ հետևորդներից մեկը ասել է, որ իր ամուսնուն սիրում է, թե որպես երկիր, թե որպես տղամարդ։ Հետո այսպես է պատասխանել Քրիստինան։ Մեկ այլ աղջիկ է գրել է. Ես սիրահարված եմ ձեր ամուսնուն, ինչին է պատասխան Քրիստինան գրել է. Okay, bye. Հավելենք, որ Քրիստինան մասնագիտությամբ դիվանագետ է։ Հարց ու պատասխանի ժամանակ տևական ժամանակ առաջ պարտ է դարձել, որ Քրիստինան ունի նաև սեփական գեղեցկության սրահ, որի մասին նա երբեմն հիշատակում էր իր սթորի հատվածում։ Հիշեցնենք, որ Սևակն ու Քրիստինան ամուսնացել են 2021 թվականի դեկտեմբերի 8-ին։ Երգիչը կնոջը երգեր նվիրել հարսանեկան խնջույքի ընթացքում։ Երգը ներկայացնում էր զույգի սիրո պատմությունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։